Շանթ հեռուստաընկերությունը եւ Vitamin Production-ը ներկայացնում են։ Բարեկաց։ Ես էլ ասեմ Գաբա ջան, ինչի անհասանելի։ Ալանա։ Ինչ։ Հին ուր արտերենով բարևնա, Լուիզա ջան, գոնե դու պիտի չհարցնեի։ Էй, Գոր ջան, այնքան չի խոսե մոռացել ա։ Պատրաստեք Հայաստանի ֆուտբոլի հավաքականի հանդերձարանում։ Օլե, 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 օլե։ Հավա, օլե։ Ala, bior, harto, sala. Esola galu. Malazes, rubi. Ala galu, rubino. Malazes. Ola sala, halala. Hayastani futboli. Hava kaka. Hava kaka. Da, da, pentru ce asta nu-i da, mersi acum, zuzeți. Esi la vijakit, da, asta nu-i gvarke, n-ar face. Arată rec, ver, ceapes, halazel, nici sa apare că pagheți. Ole! Ole! Ali echi, ali ursuri, duhai tarakali, rinzi, ala mașcarlugale. Ave că ruboi ce mare! Nu ați ce să le ale ruboi că nică gorza manga, ali echi. Ne-a cam îți informat numele în ce moment da. Im că nică ne puteai pute așa, te obși, vor să-ți sahcana, că le întâlnesc civili meci sah. Iete duc. Et cam handote, ies ca un zi să arăcearche la așa tank. Ներքնազգեստի խանութում վաճառողուհի, վաճառեք գիշերանոց, կրծկալ, տրուսիկ. Հոպը լշեո! Լփագի աղջի ակաշները։ Էսի չերից խոսում կնգաս մոտ, է։ Կնիկս տան կնիկանքը, հլը չգիտի տրուսիկը ինչա։ Կենթանիների խանութ։ Չէ, չէ, ես կենթանիների խանութում չեմ ուզում աշխատեմ, հոգնել եմ։ Արդեն 5 տարի է կենթանիների մեջ է։ Բաթը սղջի, որ շկտնես է։ Women's Club. Այսօր ժամը 21-ին Շանթի և Շանթ պրեմիումի եթերում։